Բարև ձեզ, Արմդելի եթերում հարցազրույցն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանին։ Պարոն Մարտիրոսյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Մարտիրոսյան, Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարեց, որ այսուհետ Գորիս-Կապան միջպետական ճանապարհով երթևեկելիս Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ստիպված են լինելու կանգ առնել ադրբեջանցիների մաքսակետի մոտ, փաստաթղթեր ներկայացնել, եթե դրա կարիքը կամ ադրբեջանցիները դրա ցանկություն ունենան, թույլ տալ, որպեսզի իրենց մեքենան ստուգեն, բեռնափոխադրումների համար պիտի մաքսատուրք վճարենք եւ այլն եւ այլն։ Ընդ որում դրա վերաբերյալ ինչ-որ փաստաթղթի մասին չի խոսվում, իսկ Նիկոլ Փաշինյանը կառավարության իստի ժամանակ հայտարարում է, որ ոչ պաշտոնական ծանուցում է ստացել ադրբեջանցիների կողմից։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ տեղի ունեցել ազգային պետական դավաճանություն 1, երկրորդ հերթին նշանակում է, որ այդ ճանապարհը եւ այդ ամբողջ տարածքը հանձնվել է Ադրբեջանին 2, 3, դա նշանակում է, որ ըստ էության այս դավաճանների ռեժիմը ցույց է տալիս, որ ինքը իբրև թե ենթարկվում է ահաբեկության եւ չի էլ ամաչում հրապարակավ ճանաչելու, որ ենթարկվում է ահաբեկության եւ հանձնում է տարածքներ ինչ որ բաների դիմաց, որպեսզի ավելին իբրև թե չխլեն, հանձնում է սա, իսկ իրականում ոչ մի բան, ոչ մի դիմաց էլ չի տրվում, ուղղակի իրենցից ուզում են, իրենք էլ տալիս են մեծ սիրով։ Ընդամենը այսքանը միջանցքի չտալու դիմաց հայտարարությունը բացարձակ սուտ եւ կեղծիք է դրա երեկվա հայտարարած կառավարության նիստին եւ դա հերթական անգամ ստում է բացարձակապես ստում է ինչպես ամեն ինչ ստում է որևէ բանի դիմաց որևէ բան չի կարելի տալ մեկ երկրորդ հերթին միջանցք միևնույն է տվել է տալիս է եւ տալու է մենք փորձելու ենք դա թույլ չտալ որպեսզի անի մենք ասելով նկատի ունեմ ազգային ժողովրդավարական բևեռը միակ իսկական ընդդիմությունը Հայաստանում միակ քաղաքական ուժը որը ունի այս խայտարակ եւ ոչ թե կործանարար այլ կործանման մեջ գտնվող գործընթացից երկիրը դուրս բերելու ծրագիր քաղաքականություն եւ գիծ մնացածը լիրիկայի եւ դատարկախոսության ժանրից է Խնդրեի պարզաբանել, թե ինչ է նշանակում միջանցքը տվել է, տալիս է եւ կտա։ Ես մի քանի օր առաջ իմ Facebook-ի էջում գրություն տեղադրեցի, մեջ բերելով դրա բերած հնարավոր ուղիները, դա անվանում է կոմունիկացիաներ, ճանապարհ, կոմունիկացիաների բացում եւ այլն, դա միջանցք է ցանկացած ճանապարհ Հայաստանի տարածքով, հեծանվուղի անգամ վազքուղի հետիոտնային ճանապարհ, իսկ հետիոտնային ճանապարհի մասին բնականաբար խոսք չի գնում, խոսք է գնում լուրջ կոմունիկացիոն ճանապարհների եւ ուղիների մասին, որը միայն ավտոճանապարհը չէ, դա միջանցք է, որը միացնելու է Նախիջևանը, իսկ իրականում Թուրքիան Ադրբեջանի վերահսկողության ներքո գտնվող եւ Ադրբեջանի կողմից զավթած այլ տարածքների հետ, որը դավաճանները անվանում են Արևմտյան Ադրբեջան, բայց դա Հայաստանի Հանրապետության տարածք է եւ իրականում դա Անկարա-Մոսկվա ցամաքային կապն է առաջին անգամ պատմության մեջ եւ յուրաքանչյուր անցուղի, որը անցնելու է Հայաստանի տարածքով, դա միջանցք է։ Նկատի ունենանք, որ կոմունիկացիոն հին եւ շատ լավ աշխատող ճանապարհ Նախիջևանի հետ եւ դեպի Թուրքիա Ադրբեջանը ունի Իրանի տարածքով եւ դա շատ ապահով, շատ հանգիստ ճանապարհ է, որը իրանցիները բարեկամաբար թույլ են տալիս, որպեսզի ադրբեջանցիները դրանից օգտվեն։ Եվ ստեղծել մեկ այլ ճանապարհ հենց Հայաստանի տարածքի Հայաստանի կողմից վերահսկվող հատվածի վրայով, այսինքն Սյունիքով նշանակում է միջանցք ստեղծել եւ զավթել Սյունիքը, որին անպայմանորեն հաջորդելու է Շիրակի անկումը եւ Երևանի անկումը։ Դրանք այլընտրանք չունեն, եթե դա տեղի ունենա եւ եթե դա տեղի ունենալուց առաջ, եթե այդպիսի բան լինի, իհարկե դա տեղի չունենա, Հայաստանում լինի ազգային իշխանություն, չլինի ազգային իշխանություն կամ եթե տեղի ունենալուց հետո չլինի ազգային իշխանություն, ապա Հայաստանի վերջը եկել է։ Եկեք ձևեր չթափենք։ Ես տեսնում եմ
բազմաթիվ կեղծ վերլուծաբանների, կեղծ քաղաքագետների, իմիջիայլոց Հայաստանի քաղաքագետների 99%-ը միայն 1%-ն է, որ լավ որակի քաղաքագետներ են, դա 1-2 հոգի են, մնացածը եւ թող սա մեծամտություն չհամարեն, որտեվ ես ինքս քաղաքագետ եմ, բայց այդ քննադատությունը թող մեծամտություն չհամարեն, քաղաքագետների, վերլուծաբանների եւ մնացած նման մարդկանց 99%-ը կեղծ պրոպագանդիստներ են, որոնք գնված են Մոսկվայի կողմից եւ կատարում են ռուս-թուրքական օրակարգի առաջ խաղացում։ Ինչ են բարբաջում նրանք տարբեր եթերներում, ինչպես են ներկայացնում, ինչպիսի մեղմ խոսքերով են խոսում, որպեսզի ժողովրդին բթացնեն հաճելի բաներով, մեր ժողովուրդը սիրում է շատ հաճելի բաներ լսել, վատ ճշմարտություններ չի սիրում լսել, սիրում է լսել լավ ստեր, քաղցր ստեր, եւ դա է նաեւ պատճառներից մեկը մենք ինչու ենք այս վիճակում, ինչ էլ ասեն այդպիսի մարդիկ, իրականությունը կայանում է նրանում, որ Հայաստանը գնում է դեպի կործանում, Հայաստանը կործանման ընթացքի մեջ է եւ ընդամենը հաշված մինչև 5 տարիների ընթացքում, եթե ոչինչ չփոխվի, Հայաստան կարող է այլևս չլինել։ Նոմինալ այո կարող է Նորքի զանգվածում կամ Հարավարևմտյան թաղամասում կամ Կասկադի շրջակայքում մնալ Հայաստանի Հանրապետություն դրոշով եւ զինանշանով, բայց Հայաստանի պետություն, պետականություն եւ ժողովուրդ որպես այդպիսին շատ արագ նախատեսվում է, որ չի լինելու։ Եվ այս գործընթացները դրա վկայությունն են։ Միակ բանը, որ կարող եք ասեցնել այս գործընթացը, հայ ժողովրդի զարթնելն է, դուրս գալն է այս ռեժիմի դեմ, վտարել այս ռեժիմին եւ տեղը ոչ թե Քոչարյանիստներին կամ նոր ինչ որ այլ ստեղծվող կամ ստեղծվելիք ուժեր իշխանության բերելն է, այլ ազգային միակ ուժին, ազգային ժողովրդարական բևեռին երկիրը վստահելը, հավատալը եւ բոլորովին նոր վեկտոր արտաքին քաղաքական եւ ներքին քաղաքական ворթեգրելն է, ուրիշ ճանապարհ չկա։ Պիտի հասկանանք ավարտեմ ուղղակի, որ սա կատեգորիկ ճշմարտություն է եւ ցավոք սրտի ստիպված եմ այդպես ասել, թեև հասկանում եմ, որ ողորմելիախոսության սովոր մի խումբ խմբեր մեր հասարակության մեջ սկսելու են մեղադրել ինձ ծայրահեղականության կատեգորիկության մեջ, վիճակը կատեգորիկ է, վիճակը օրհասական է, վիճակը աղետ է, մենք արդեն աղետի մեջ ենք, կանգնած չենք աղետի եզրին եւ պիտի իրերը կոչենք իրենց անուններով։ Այսինքն կոնկրետ քայլեր են պետք, հա, ծայրահեղ քայլեր են պետք։ Ծայրահեղ քաղաքական քայլեր են պետք եւ ծայրահեղ քաղաքականացում է պետք ժողովրդին։ Ինչպիսին են այդ ծայրահեղ քաղաքական քայլերը եւ ինչպես ծայրահեղ քաղաքականացնել ժողովուրդը։ Դա հեղափոխությունն է ժողովրդական խոշոր զանգվածների մասնակցությամբ եւ կամքով։ Այլ լուծում այսօր որևէ քաղաքական ուժի գոնե մեզ համար, որը լուրջ մեծ քաղաքական ուժ է եւ միակ ընդդիմադիր ուժն է, իմիջիայլոց դրա վկայությունն էլ այն է, որ մեդիայի մեծամասնությունը, որը վերահսկվում է կամ նախկինների կամ պայմանականորեն նախկինների, դրանք նույն աղբն են, կամ նախկինների կամ ներկաների կողմից հատուկ անտեսում են մեզ, հատուկ դրանով ցույց տալով իբրև թե մենք չկանք, իբրև թե իրենք չեն նկատում եւ դիմադրություն են կոչում իրենց, ընդդիմություն են կոչում իրենց, դա այդպես չի, ազգային ժողովրդարական բևեռը այսօր լուրջ ընդդիմություն է Հայաստանում եւ միակ ուժն է, որը պայքարում է համակարգային փոփոխության համար, ոչ թե ինչպես մեր լավ, չասեմ, ոչ թե ինչպես ոմանք են ասում, փոխել մուրը մրաջրի հետ։ Եվ պետք է հասկանանք, որ այս կատաստրոֆիկ իրավիճակում մեր քաղաքական ուժը հասկանում է, որ անհրաժեշտ է ոչ թե համաժողովրդական համախմբում, դա անհրաժեշտ է, բայց դա հասկանում ենք, որ այն վիճակն է ստեղծվել, այնպիսի ուղեղների լվացում է կատարվել, դա պրակտիկորեն դառնում է այս պահին, այսօր գոնե անհնար, ապա ժողովրդական գիտակից լայն զանգվածների համախմբում փողոցում, հրապարակներում, մեր հանրահավաքների միջոցով մենք անընդհատ աճեցնում ենք մեր հանրահավաքների ծավալները եւ կատարել, դուք արդյունքը տեսնում եք, դուք կարող եք գալ հանրահավաքին կամ կադրերը տեսնում եք եւ կտեսնեք, որ նախկինների կամ ներկաների գեբելսյան պրոպագանդիստական մեքենան, որ այսօր արտահայտվում է մամուլում Հայաստանի, փորձում է ամեն կերպ նվաստացնել եւ անգամ չնկատել մեզ, փոխարենը գնում եւ մեծ են ցույց տալիս Քոչարյանի հավաքները, որ նույն օրակարգին է ծառայում ինչ Նիկոլ Փաշինյանի ռեժիմը, բայց արդյունք տալիս է, որովհետեւ փետրվարին, օրինակ, երբ սկսվեցին հանրահավաքները, շատ տասնապատիկ անգամ ավելի քիչ մարդ էր գալիս, որտեվ այնպիսի մեծ շոկ կար եւ
հիասթափություն եւ հասարակական ժողովրդական ազգային դեպրեսիա, որ մարդիկ չեն էլ հավատում, որ ինչ-որ բան հնարավոր է անել փողոցում։ Հիմա սկսել են հավատալ եւ ամեն մեր ցույցը եւ հանրահավաք ավելի մեծ է, քան նախորդը։ Մենք տեսնում ենք նաեւ Ռուսաստանի ջղաձի արձագանքներից, որ մենք արդեն դուրս ենք եկել առաջին լիգա տարածաշրջանային քաղաքական ուժերի առումով։ Արձագանքների մասն է խոսքը, պարոն Մարտիրոսյան։ Մենք տեսնում ենք Կրեմլի ռոպագանդիստների, Սալավյովի, Բաղդասարովի եւ այլոց, կտեսնենք կարծում եմ Կուրղինյանին եւս, այդ հայանուն հայ ազգի դավաճանները եւ ոչ հայանուն հայ ազգի թշնամիները, որոնք քաղցր խոսքեր են ասում հայերի ականջներին, բայց ներկայացնում են ռուսական գաղութատիրական ռեժիմի շահերը եւ իրենք կեղծ հայեր ներկայանալով հանդիսանում են միայն էթնիկ հայեր կամ ընդհանրապես հայեր չեն հանդիսանում, բայց ծառայում են ռուսական հակահայկական քաղաքական գծին, ցավոք սրտի, դրանք հիմա ակտիվացել են մեր վերջին հանրահավաքից հետո, որը մենք ավարտեցինք կամ որի գագաթնակետն է Ռուսաստանի դեսպանության առջև ակցիան, իրենք ակտիվացել են, խառնվել են իրար, լուրջ ռոպագանդիստական շարժում են սկսել եւ սպառնալիքներ են հնչեցնում Մոսկվայից, նաեւ ըստ էության հրահանգներ են տալիս Փաշինյանական ռեժիմին մեր դեմ գործողություններ իրականացնելու։ Պարոն Մարտիրոսյան, դուք անդրադարձաք ռուսական կողմի հայ ազգի ներկայացուցիչների հայտարարություններին, այնուամենայնիվ դիսկուրսներում մարդիկ մատնանշում են մի կարևոր հանգամանք, որից խուսափել չեն կարող։ Այսօր Արցախում հայի բնակչության անվտանգությունն ապահովում են ռուս խաղապահ ուժերը, իսկ Հայաստանի սահմաններին պատերազմից հետո ստեղծված նոր իրավիճակում ռուս սահմանապահները։ Եվ իրենք այսպեսի հարց են բարձրացնում, որքանով է ճիշտ այդքան հակառուսական տրամադրվածությունները Հայաստանի քաղաքական դաշտում, երբ որ Ռուսաստանի զինված ուժերը Հայաստանի ներսում են, Արցախում են։ Նման հիմար պնդումներին հակառակ հարց է առաջանում։ Իսկ ով ասեց, որ իրենք ապահովում են հայերի անվտանգությունը, ապահովում են արդյոք։ Գնացեք Արցախ, հարցրեք արցախցիներին, իրենք զգում են արդյոք իրենց ապահով եւ ինչ կարծիք ունեն իրենք թե ռուսական քաղաքականության եւ թե ռուս այսպես կոչված խաղապահների իրականում օկուպացիոն զորքերի մասին։ Գնացեք հարցրեք։ Ես ուզում եմ հարց տալ վերջին օրինակով, երբ այն տարածքում, որը բացարձակապես ռուսական վերահսկողության եւ պատասխանատվության գոտի է, ռուսական այսպես կոչված խաղապահ իրականում օկուպացիոն զորքը հրավիրում է հայ մասնագետների Ստեփանակերտից, որպեսզի իրենց սպասարկող, ռուսներին սպասարկող ջրագիծը նորոգվի։ Եվ այդ ժամանակ ենթադրաբար Ադրբեջանի նախագահի Թիկնազորի անդամը կամ կարևոր չէ որևէ մեկ այլ Շատերը նույնիսկ հաստատակամ են նշում, որ հենց Թիկնազորի այո, կամ մեկ այլ ենթադրենք զինվորական կամ ադրբեջանցի, կարևոր չէ կարգավիճակը, բայց կարևոր է նաև այո։ Մոտենում է, հնարավորություն է ունենում հայհոյելու, խոսելու հայերի հետ եւ հերթով սառնասրտորեն գնդակահարելու, այսինքն հանցագործություն, սպանություն կատարելու քաղաքացիական անձանց եւ հեռանալու։ Ռուսական զորքերը պաշտպանում են, ես հասկանում եմ, որ տականքները, որոնք նստած են Ստեփանակերտում, մի մորուսավոր անասնակերպ մեկը կամ այլոք քծնանքից ռուսների հանդեպ չգիտեն էլ ինչեր անեն եւ սկսել են ինչ-որ բաներ դուրս տալ եւ այդ անասնակերպերը ասում են, որ Ադրբեջանին են դատապարտում, ասում են, որ ռուս դանում է, որպեսզի ռուսական զորքերի հեղինակությունը գցի, կներեք, գցում է, ռուսները ինչ են անում։ Այսինքն դուք ինչի եք ընկել ռուսներին պաշտպանում, եթե ռուսները ամենևին դրանով մտահոգված չեն։ Ես օրինակ որ Ադրբեջանը մանդատ չի տվել Ռուսաստանին խաղապահ առաքելություն իրականացնելու եւ դա կաշկանդում է։ Ով է ասում։ Տարատեսակ փորձագետները։ Տարատեսակ փորձագետները իդիոտ են, այդպիսի բան ասողները, որովհետեւ ինչ է նշանակում մանդատ չի տվել, բայց ստորագրել են փաստաթղթի տակ նոյեմբերի 9-ի, դա մանդատ չի, դա կեղծ մանդատ է, բայց այնուամենայնիվ մանդատ է, դրա հիման վրա են գտնում ռուսական զորքերը այնտեղ։ Այդ փաստաթղթի պատրվակով են գտնվում այնտեղ, այդ իդիոտները թող լռեն եւ մարդկանց հիմարի տեղ չդնեն։ Դա նույնն է, ինչ ասես մածունը սև է եւ սկսես ապացուցել, ուղղակի դու կլինես իդիոտի դերում։ Ինչ վերաբերում է ռուսական զորքերին, ինչ է տեղի ունենում Խոզնավար-Սոտք հատվածում, ինչ է տեղի ունենում, ինչ տեղի ունեցավ Մեծ Թաղեր հատվածում, Դիզակում ընդհանրապես, ինչպես հանձնվեց Դիզակը, բա ուր էին խաղապահները, այսպես կոչված, բա որ կրակում են հայերի վրա, ունեն խաղապահները,
Բայց ինչու դա դիվանք հնարավոր չի լինում այցելել, ինչու են մեկ ուսացած հոգևորականները։ Սրան էլ հակադարձում կա, պարոն Մարտիրոսյան, հակադարձում են, ասում են, ձեր իշխանությունները քայլեր չեն ձեռնարկում, համապատասխան քաղաքականություն չեն վարում, չեք սպասում, որ հարևան երկրի զինվորը կգա եւ կպայքարի։ Հարևան երկրի զինվորը եկել է, մեջ է գցել իրեն, զավթել է մեր հողը, այն պատրվակով, որ պաշտպանի եւ իրենք ամեն օր թմկարում են, որ իրենք եկան փրկեցին եւ այլն, փրկել եք, դե փրկեք, դե աշխատեք, ինչ եք հանձնում հողերը, դե գերիներին հետ բերեք, տեսեք, ստերը արդեն այն աստիճանի են, որ ամերիկյան անգլերենում եւ ընդհանրապես անգլերենում շատ լավ արտահայտություն կա, insulting intellect, այսինքն մարդու ինտելեկտը վիրավորում է նման աստիճանի իդիոտությունները եւ անասնական մտքերը արտահայտել է եւ հավատացեք, որ այդ մտքերը հասցեատերեր ունեն, որոնք գտնում են, բռնում են այդ մտքերը եւ կուլ են տալիս։ Բայց գոնե իմ ինտելեկտը վիրավորում է եւ կարծում եմ յուրաքանչյուր մտածող մարդու ինտելեկտ վիրավորում է այդպիսի անասնական ինքնաոչնչական մտքեր լսելուց։ Ռուսաստանի իշխանությունները ամեն ինչ անում են սրանց պարտադրելով, այնպես չի որ սրանք ընդդիմանում են, սրանք էլ սիրով են անում, բայց դա համագործակցություն է պաշտոնական Երևան, պաշտոնական Մոսկվա, պաշտոնական Բաքու եւ պաշտոնական Անկարա։ Նրանք են, ռուսներն են, ադրբեջանա-թուրքական շահերը այս տարածաշրջանում իրենց ներկայությամբ եւ իրենց ուժերով ներկայացնողները։ Եվ ռուսները անում են ամեն ինչ սրանց էլ ասում են այսպես կանեք, հետո հանրային դաշտում, որպեսզի իրենք մաքուր մնան, դավաճաններին այստեղի մեղադրում են, որտեղ գիտեն, որ արդեն հասարակության գոնե մեծ մասը սրանց համարում է դավաճաններ։ Իրենք մեղադրում են, իրենք ասում են, դուք անեիք, ձեր տեղը հո չէին գալու, կռվեին եւ այլն եւ այլն։ Շատ կներեք Աֆղանստանում ամերիկյան զորքերը Աֆղանստանը գրավելուց հետո ինչ էին անում։ Ասում էին դուք ձեզ պաշտպանեք, թե 20 տարի շարունակ միլիարդավոր դոլարներ դրեցին, պաշտպանում են եւ իրենք էին կռվում աֆղանների համար։ Վերջում տեսան աֆղանները իրենք թքած ունեն իրենց վրա եւ աֆղանները ուզում են որ թալիբները գան, ասացին այդպես է, դե պաշտպանեք ձեզ, թողեցին գնացին ընդհանրապես։ Եթե այդպես է, եթե մենք ենք մեղավոր, հայերն են մեղավոր, թող գնան Հայաստանից, մենք պաշտպանության ձևը կգտնենք եւ հատացեք պաշտպանության ձևը կա։ Իմիջիայլոց բազմաթիվ կեղծ էլի Ռուսաստանից եկող մեղադրանքների հիմքում նաև ընկած են, թե որ որոշ ոչխարներ ասում են տանայք քարտեզին Ռուսաստանը որտեղ է, Ամերիկան որտեղ է։ Դրանք մարդ չեն։ Այդպես ասող մարդիկ ուղեղել չունեն անգամ, որովհետև ժամանակակից աշխարհում քարտեզի վրայում գտնվելու կետը որևէ կապ չունի ռազմական եւ դիվանագիտական։ Ոչ միայն ԱՄՆ Ավստրալիա համագործակցությունը նայեք, ԱՄՆ Հարավային Կորեա համագործակցությունը նայեք, ինչքան աշխարհի տարբեր ծայրերում են, հա։ Այդպես չի ԱՄՆ Վրաստան, ԱՄՆ Ուկրաինա համագործակցությունը նայեք, եւ ԱՄՆ-ը կարիք չունի զորքեր բերելու, զորքերով խնդիրներ լուծելու։ ԱՄՆ-ը այդ խնդիրները միակ պետությունն է, որ այդ խնդիրները լուծում է հեռախոսազանգերով։ Որոշակի այդպիսի ուժ ունի նաև Ֆրանսիան հեռախոսազանգերով լուծելու, բայց Ֆրանսիան նաև ռազմական ներկայություն է ապահովում աշխարհի տարբեր երկրներում։ Եվ ես այսօր էի լսում Բաղդասարով կոչված դավաճան Արարածին Մոսկվայից, որը սկի դավաճան էլ չի, ռուս է, ուղղակի ինքը ներկայացնում է իրեն հայ, որովհետև հայկական ծագում ունի։ Այդպիսի հայկական ծագում մեկ էլ Մարգարիտա Սիմոնյանը ունի, մեկ էլ Ֆիլիպ Կիրկորովը ունի, եկեք հիշենք։ Հա, այդպիսի դավաճաններ բազմաթիվ անգամներ մենք տեսել ենք իրենց ժողովրդին դավաճանող։ Ուղղակի ավարտեմ, ուրեմն փոխարինող օկուպացիոն զորքերին եւ իսկական խաղաղություն ապահովող եւ Հայաստանը պաշտպանող բազմաթիվ ուժեր կան այսօր աշխարհում, որոնք ցանկանում են դա անել, ոչ թե հայ ժողովրդի գեղեցիկ աչքերի համար, այլ սեփական շահերից ելնելով, որովհետեւ իրենց շահերը իրենց թույլ չի տալիս, որ ռուս-թուրքական դաշինքը, ռուս-ադրբեջանա-թուրքական դաշինքը ստանա Հայաստանը, որովհետև այդ դաշինքը դրա արդյունքում անչափ կուժեղանա եւ իրենք ցանկանում են, որպեսզի Հայաստանը մնա հայերին, փոքր ժողովրդին, որը չունի երբևէ ագրեսիվ նկրտումներ, երբևէ չի դառնալու Թուրքիայի մոդելով աշխատող երկիր, այո, եւ որը արևմուտքի բնական դաշնակիցն է։ Ուղղակի հայ ժողովուրդը այս ամեն ինչը չի հասկանում դեռևս ամբողջությամբ, որովհետև 100 տարի մեր ժողովրդի ուղեղը լվացել են այդպիսի ռոպագանդային դիմակայելը 100 տարվա անչափ դժվար է։ Եվ արդյունքում եւ գործակալական ցանցին, որը կա։ Եվ արդյունքում կա ինչ ունենք այսօր։ Տեսեք, հստակ մի բան արձանագրենք։ Խորհրդային միության անկումից հետո պետություններ եղան, որոնք գիտակցեցին սեփական շահը, ոմանք շուտ, ոմանք ոչ շատ շուտ, բայց այնուամենայնիվ գիտակցեցին, օրինակ Բալթյան երկրները շատ շուտ գիտակցեցին։
օրինակ Վրաստանում դա գիտակցում էին, բայց գործի դրեցին մի քանի տարի հետո խորհրդային միությունից հետո սեփական շահերը վերջնականապես պաշտպանելու եւ իրենք ստացան ազատագրվեցին եւ դարձան երկրներ։ Հիմա Հայաստան ռոպագանդային անում, չէ՞, Վրաստանի դեմ Հայաստանի թշնամիները ասում են Վրաստանը Հայաստանի թշնամին է, Վրաստանը չի ազատվել, Վրաստանը վատ վիճակում է, բոլորը սուտ է։ Վրաստանը շատ ավելի լավ վիճակում է, քան Հայաստանը, Վրաստանը ոչ մի գրամ հող 93 թվականից հետո ոչ մի սանտիմետր չի կորցրել, Վրաստանը ընդհակառակը ձեռք է բերել անկախություն, Վրաստանին միլիարդավոր դոլարների օգնություն է տրամադրվել արևմուտքի կողմից եւ Վրաստանում կենսամակարդակը իրականում շատ ավելի բարձր է, քան Հայաստանում։ Վրաստանը չես կարող համատել Հայաստանի հետ։ Հիմա եւ Հայաստանը ընտրեց Ռուսաստանի ճորտ եւ ինքնակամ ստրուկ մնալու ուղին եւ հիմա ամբողջությամբ ընտրում է արդեն ըստ էության կատարյալ ճորտացման եւ ստրկացման ուղի։ Ինչի է սա բերել մեզ հանգեցրել է մեզ այս վիճակին։ Ուրեմն ինչ պետք է արվի, պետք է հետևել այն օրինակին, որով գնացել են այլ երկրներ եւ չեն հայտնվել մեր իրավիճակում եւ թող մեզ չվախեցնեն թուրքական սպառնալիքով, որտեղ այդ երկրներն էլ ունեն ռուսական սպառնալիք, օրինակ Բալթյան երկրները, բայց Ռուսաստանը երբևէ չի հանդգնի օրինակ շատ փոքրիկ Էստոնիայի վրա հարձակվելու, որը Էստոնիան բանակել ըստ էության որպես այդպիսին մեր պատկերացրածով, այդպիսի մի մարտունակ խոշոր հզոր բանակ ունի բանակ, բայց դա այն բանակը չի, որը կարող է դիմակայել Ռուսաստանին։ Բայց Ռուսաստանը չի հարձակվի, որտեղ արևմուտքն է կանգնած թիկունքին։ Պարոն Մարտիրոսյան, անդրադառնալով ներքին քաղաքական խմորումներին, այնուամենայնիվ չենք կարող չնշել, որ ձեր քաղաքական շարժման հասցեին որոշակի մեղադրանքներ են հնչում։ Որոշակի, շատ։ Ես դրանցից մեկը նշեմ, ձեզ մեղադրում են այն բանում, որ այս կատաստրոֆիկ իրավիճակում, երբ որ Հայաստանը, ինչպես նաև դուք նշեցիք, կործանման է գնում, այդ վերջին ակորդներն են ապրում, դուք ձեզ հայտարարում եք միակ ընդդիմադիր քաղաքական ուժը, ազգային քաղաքական ուժը եւ հրաժարվում եք համագործակցել մյուս ընդդիմադիր ուժերի հետ։ Որ ուժեր։ Օրինակ նույն Հայաստան դաշինքը անվանելով նրանց Նիկոլ Փաշինյանի հետ համագործակցություն։ Ով է մեզ մեղադրողը այդպիսի մեղադրանք։ Այդ հասարակության շրջանում այդպիսի դիսկուրսներ։ Դա հասարակության շրջանում չի։ Ասում են իրենք ուզում են լինել միակ ընդդիմադիր կուսակցություն, ուզում են այդ դաշտը իրենցով անել եւ այդ պատճառով էլ չեն համագործակցում։ Մենք չենք ուզում այդ դաշտը մեզնով անել, այդ դաշտը մերն է, որովհետեւ ինչ է նշանակում Հայաստան դաշինքի հետ համագործակցել։ Ռոբերտ Քոչյանի վերջին հարցազրույցը հիշում եք մամուլի ասուլիս, իրեն հարցրեցին Հայաստանը պետք է լինի ինքնիշխան կամ դիտարկում եք մոտարապես հարցը այդպեսին է Ռուսաստանի կազմըտնել է, մարդը պատասխան չտվեց, խուսափեց, իսկ եթե դու կոնկրետ չես պատասխանում ոչ դա անընդունելի է, դա նշանակում է դա քո համար ընդունելի է տվյալ համատեքստում։ Հիմա Ռուսաստանը Ադրբեջանի եւ Թուրքիայի դաշնակիցն է եւ Հայաստանի քաղաքական, հասարակական, սոցիալական ամեն տիպի աղետների այսօրվա առաջնային պատասխանատուն։ Այո, շահառուն Թուրքիան եւ Ադրբեջանն են, բայց պատասխանատուն Ռուսաստանն է։ Հիմա ցավոք սրտի Ռուսաստանն է։ Մենք կուզենայինք Ռուսաստանը այդպես չվարվեր մեր հետ, կուզենայինք Ռուսաստանի հետ իրական բարեկամություն լիներ։ Հիմա չկա, չի եղել եւ չկա։ Հիմա մարդը, որը ըստ էության կարծում եմ քչերն են, չէ, երևի թե կասկածում եւ շատերի կռահմամբ մեղմ ձևակերպեմ, մարդը, որը ֆինանսավորվում է կամ հովանավորվում է առնվազն Մոսկվայից, որը նախագահ Պուտինի անձնական ընկերն է համարվում, ուր է տանելու Հայաստանը։ Միութենական Հանրապետություն։ Չկա նման բան, ռուսները թքած ունեն Հայաստանի միութենականության վրա, ռուսների համար Հայաստանը չեն իհարկե ոնց թե ռուսները գնացեք մի հատ Ուլան-Ուդե, գնացեք Ախոցկ, գնացեք Վորոնեժ եւ տեսեք վիճակը այդ քաղաքների եւ այդ գյուղերի եւ երկրամասերի, իրենք իրենց երկիրը չեն կարողանում պահել, դուք կարծում եք իրենք ուզենալու են Հայաստանի պես բեռ վերցնել կամ այդ բեռը որ միութենական դառավ լավ է լինելու Հայաստանին, իրենց դա պետք չի, իրենք այս տարածաշրջանում չեն կարող մնալ, Ռուսաստանը քայքայվող քանդվող պետություն է, դա չեն հասկանում մարդիկ, Հայաստանում մարդկանց ներշնչել են, թե Ռուսաստանը դա խորհրդային միությունն է, ոչ խորհրդային միությունը հզոր հիմար, բայց հզոր երկիր էր այնուամենայնիվ, Ռուսաստանը հզորել չի անգամ, հələ տեսեք ինչպիսի ողբալի տնտեսական վիճակում է այսօր գտնվում Ռուսաստանը։ Ռուսաստանը միայն բիրտ ռազմական ուժով է փորձում որոշ տեղերում հարցեր լուծել, որպեսզի մնա ջրի վրա եւ կարողանա, ինչպես անգլերենով են ասում, leverage, այսինքն լծակներ ունենալ քաղաքական խաղի մեջ միջազգային համաշխարհային դաշտում։ Ռուսաստանին Հայաստանը պետք չէ, Ռուսաստանին պետք լիներ, Արցախն էլ կպահեր իրեն, այլ սցենարով կտաներ միութենականության, լավ լինելով կտաներ միութենականության, ոչ թե կնվիրեր Հայաստանի Հանրապետության հսկայական տարածքներ թշնամուն,
թույլ կտար, որ մեզ կոտորեին, կսպասեր իր պլանավորած ընթացքը կիրականանար, վերջին պահին կգար կմտներ, որ մի ոտնատեղել ինքը ունենա, որպեսզի տոտալ վերահսկողություն ունենա եւ մնացածը ավելի թանկ գնով վաճառի ադրբեջանցիներին եւ ադրբեջանցիներին ու թուրքերին պահի իր հետ գործարքի մեջ, որպեսզի չվերցնեն ամեն ինչ եւ ինքը այլևս տալու բան չունենա։ Դրա համար իրեն պետք է վերահսկողություն ունենալ Հայաստանի վրա, բայց ինքը թքած ունի Հայաստանը ունենալու վրա։ Հասկացեք, իրեն Հայաստանի տարածքը պետք չէ եւ եթե անգամ պետք է, ինքը հասկանում է, որ չի կարող պահել, որովհետեւ կա առավել մեծ շահառու, դա թուրք-ադրբեջանական տանդեմն է, որը Ռուսաստանից պարզապես գնել է Հայաստանը, որպեսզի այդ գործարքը Ռուսաստանը տեղի ունենա, մի բան, որ չի կարող պահել, պիտի վաճառի, գիտեք, չէ, գանգստերական աշխարհում էլ է այդպես։ Գալիս են, ասում են, այս բիզնեսը պիտի մեզ տաս։ Չի կարող չտա, որտեղ գիտի, որ իրեն կսպանեն։ Հետևաբար ինչ է անում, կամ իրեն շատ անհրաժեշտ է գումար։ Այդ բիզնեսը վաճառում է, բայց փորձում է հարմար պայմաններով վաճառել, որովհետև եթե չվաճառեց, տարբեր ձևերով կամ խլելու են, կամ ինքը կորցնելու է վերահսկողությունը։ Հետևաբար ինքը այդ բիզնեսը պիտի մինչև վաճառքի պահը ավելի ամրապնդի իր լծակները բիզնեսի վրա, որպեսզի կարողանա վաճառել։ Ես կոպիտ կոմերցիոն օրինակ բերեցի, բայց դա բան է եւ վաճառում է։ Բիզնեսը չես կարող պահել, ինքը չի կարող պահել Հայաստանը։ Եվ հետևաբար բացառում եք միութենական այդ հանրապետության կազմը Հայաստանի։ Իհարկե, չէ, կարող է եւ Երևանի մասը մտցնեն, եթե դրան հասնի, մենք թույլ չենք տալու դա իհարկե։ Բայց եկեք վերադառնամ ձեր հարցին։ Դուք ասում եք, որ մեղադրում են, ում հետ միանանք հիմա Քոչարյանի, ում հետ միանանք հիմա մարդու քաղաքական ուժի, որը ասում է, որ ինքը կադրվի չեկիստ է եւ կրիմնաշ։ Դե ասում են վատագույնից վատը գոնե պետք է ընտրել, մի բան։ Ոչ, վատագույնից ավելի վատթարը պետք չի ընտրել։ Կա լավագույն տարբերակը, դա մենք ենք։ Եվ մենք տեսեք հայերի մեջ կա մանիա։ Դա այսպես ժողովրդական մանիա է մեր օրերում։ Մանիա միավորվելու, որտեվ մարդիկ մտածում են պրիմիտիվ տրամաբանությամբ, ոմանք մտածում են, որ մինչև չմիավորվեն չի լինի։ Եկեք դուք մեզ միավորվեք ու մեզից մի պահանջեք, որ մենք գնանք ուրիշներին դավաճանների հետ միաժամանակ միևնույն վերևում կանգնած Մոսկվայի հետևաբար նաև պրոքսիով թուրք-ադրբեջանական շահերը սպասարկողներին մեզ մի առաջարկեք միանալ, թե Ռոբերտ Քոչարյանի քաղաքական ուժը եւ թե Սերժ Սարգսյանի քաղաքական ուժը, ել չենք ասում Նիկոլ Փաշինյանի քաղաքական ուժի մասին, մեզ համար մեր ըմբռնմամբ եւ կարծում եմ ոչ միայն մեր, եթե մեր մարտահայտվեմ, դրանք բոլորը դավաճանական ուժեր են, դրանք բոլորը սպասարկում են Քոչարյանի եւ Սերժի թևերը, մեր համոզմամբ սպասարկում են ռուսական շահերը, որոնք բխում են թուրքական կողմի հետ հարաբերություններից, իսկ Փաշինյանինը սպասարկում է եւ այդ նույն նպատակը եւ ուղղությունը, այսինքն ռուսական ուղղությունը, եւ իմ կամ մեր խորին համոզմամբ նաեւ թուրք ադրբեջանականը ուղիղ նույնպես, որ եւ Ռուսաստանը դրա ներկայացուցիչն է։ Ինչի մասին ենք խոսում։ Այդ դեբիլությանը պիտի վերջ տանք արդեն, որ ասում են գնացեք, միավորվեք, գնացեք, միավորվեք։ Ես հասկանում եմ, որ միավորվելը լավ բան է։ Միավորվելու մանիան էլ կարող է լավ լինել, բայց միավորվելու մանիան, երբ ժողովրդից ինչ որ խումբ հասարակության, եւ այստեղ տարբերություն եմ դնում, չեմ ասում ժողովուրդ, ասում եմ հասարակության ինչ որ խումբ առևանգում է եւ սկսում է որպես գործիք օգտագործել մեր դեմ, դա ոչ միայն իդիոտություն է, դա նաեւ տականք կեղտոտ ռոպագանդա է։ Մեզ փորձում են ցույց տալ իզոլյացիոնիստներ, մեր դուռը բաց է բոլոր նրանց համար, այդպիսի մարդիկ կան, որոնք կարող են, որոնք տեղավորվում են մեր գաղափարախոսության մեջ, որոնք մեր օրակարգի եւ մեր գաղափարախոսության համակիրներ եւ համախոհներ են։ Ուժեր այդպիսի կայացած կայուն ուժեր մենք Հայաստանում հիմա իմ կարծիքով, իմ անձնական կարծիքով չենք տեսնում եւ կարծում եմ ես չեմ սխալվում, մենք չենք տեսնում այդպիսի ուժեր։ Ես չեմ տեսնում գոնե։ Եվ որ ասում են միավորվեք, ում հետ միավորվենք։ Գնանք ում դուռը ծեծենք։ Ով կա դաշտում, մի հատ ինձ ասեք, Հայկա ջան։ Քաղաքական դաշտում ով կա այսօր, ով է լուրջ ուժ։ Այսօր մենք լուրջ ուժ ենք, այսօր մենք ծանրակշիռ ուժ ենք։ Այսօր մենք ավելի ծանրակշիռ ուժ ենք, քան Քոչարյանի թիմը իր ամբողջ գումարներով, ֆինանսներով, ռեսուրսներով, աշխատակիցներով, տարբեր հիմնարկների իրենց վերահսկած եւ իրենց մամուլով։ Կամ Սերժ Սարգսյանի թևը։ Տեսեք իրենց հանրահավաքները եւ մի տեսեք Դանիել Հովհաննիսյանի հաշվարկներով տարբեր ժամերի, որոնք հետո ուղղվում են, շտկվում են Իոնիսյանի կողմից, գոնե շնորհակալություն իրեն, որ շտկում է, հա, գնահատելի է, ես գրել եմ այդ մասին։
մի նայեք տարբեր պրոպագանդիստների վերլուծությունները, եկեք անձամբ հրապարակ, եկեք մեր քայլերթներին, գնացեք նրանց ցույցերին կողքից նայեք, մի մասնակցեք նրանց ցույցերին, բայց կողքից նայեք, մենք ում հետ միավորվենք, նրանց հետ ում դեմ մենք պայքարում ենք, ում օրակարգի, հա, ում դեմ պայքարում ենք, քոչարյանականների, սերժականների եւ նիկոլականների, թե նրանց, ովքեր իրենցից ոչինչ չեն ներկայացնում կամ էլի նետվել են դաշտ ազգային դաշտը փոշիացնելու համար եւ ծառայում են ռուսական օրակարգին, հետեւաբար թուրքական օրակարգին, ում հետ միավորվենք։ Պարոն Մարտիրոսյան, նշեցիք, քանի որ ժողովրդի լայն զանգվածները խորը քնի մեջ են կամ պարզապես քնի մեջ են, հնարավոր չէ հեղափոխություն իրականացնել, իսկ Հայաստանում միակ փոփոխությունը, որ կարող է կանգնեցնել այս կործանման, հա, ու ընթացքը, դա հեղափոխությունն է։ Արդյոք դա ուշ չի լինի, որովհետև իրադարձությունները չափազանց արագ են զարգանում։ Հնարավոր համարում եք արտահերթ խորհրդարանական ընտրությունները, հնարավոր համարում եք, որ արտաքին խաղացողների նախաձեռնությամբ միգուցե Հայաստանում ինչ-որ ներքին քաղաքական պրոցեսներ սկսեն ու ձեր կանխատեսումներով կամ վերլուծություններով ինչ քաղաքական վերադասավորումների կամ պրոցեսների ականատես կլինենք մոտակա մի քանի։ Ես չեմ ուզում հեքիաթներ պատմել այստեղ եւ ասել, որ ուշ չի լինի, կարող է ուշ լինի։ Ուշ լինելու պարագայում կվերանանք։ Անդառնալիության կետը, որ արդեն Իհարկե, մենք գրեթե կանգնած ենք անդառնալիության կետի վրա, ես չեմ ասում մոտենում ենք կանգնած ենք, ես ինչ եմ, մենք կետի վրա ենք կանգնած։ Հենց կետը անցանք, վերջ։ Հուսով եմ չենք անցնի։ Այդտեղ ես որպես պրագմատիկ մարդ, որին միշտ մեղադրել են վատատեսության մեջ, բայց որի բոլոր վատատեսական կանխատեսումները իրականացել են 10 անգամ ավելի վատ սցենարով, եւ ես ինձ համարում եմ պրագմատիկ, անգամ մեղմ պրագմատիկ, այսինքն պեսիմիզմը ընդհանրապես չեմ տեսնում իմ կանխատեսումներում, ինքներդ էլ կարծում եմ գիտեք, որ դրանց մեծամասնությունը ցավոք սրտի իրականացել են, ցավոք սրտի, ես չեմ ասի, որ չէ հայ ժողովուրդը չի կարող կործանվել կամ չի կարող վերանալ։ Կարող է, եթե որոշի ինքնասպան լինել։ Երբեմն ինձ թվում է, որ որոշել է։ Երբեմն, երբ նայում եմ մեր հանրահավաքներին եւ մեր աջակիցներին փողոցներում եւ հրապարակներում, մտածում եմ, որ չէ, ժողովրդին դա թույլ չի տա ժողովրդի իսկական ժողովրդի հատվածը։ Մյուս կողմից ազգեր կան, որոնք վերացել են, պետություններ կան, որոնք վերացել են սեփական հիմար վարքագծի պատճառով եւ կատաստրոֆիկ ճակատագրական սխալների արդյունքում, որևէ ժողովուրդ կամ ազգ հենց այնպես չի վերանում, չեն նստում տանը հեռուստացույց նայում եւ ասում եկեք վերանանք։ Պայքարի մեջ տանուլ են տալիս եւ սխալ ուղիներ են ընտրում։ Մենք սխալ ուղի ընտրելու ճանապարհին ենք, բայց դրա համար է հենց բևեռը դաշտում, որպեսզի սխալ ուղուց շեղենք եւ տանենք ճիշտ ուղով։ Մենք միակն ենք, որ ունի գաղափարախոսություն, գաղափար եւ ճանապարհային հստակ քարտեզ, որի մասին մենք խոսենք, միակն ենք այս քաղաքական դաշտում։ Ցույց տվեք մեկ այլ քաղաքական ուժ, Հայկա ջան, որը ասում է անելու ենք սա արտաքին քաղաքական ոլորտում, անելու ենք սա, անելու ենք նա, հետո անելու ենք սա, անելու ենք նա, ներքին քաղաքական ոլորտում։ Եվ միաժամանակ այդ ամենը անելու համար նախ եւ առաջ հեռացնելու ենք Փաշինյանին եւ նրա ռեժիմը։ Ով է ասում այս ամենը միասին։ Ոչ ոք։ Միայն ասում են հեռացնենք Փաշինյանին դավաճանե։ Մնացածը ես լսում էի երեք Երևան Today-ի կարծեմ խմբագիրն է, ով է 5-րդ ալիքով իմ կարծիքով պրոպագանդիստին իրենց, որը խոսում էր եւ ասում էր, որ պիտի հեռացնենք եւ այլն, բայց ինչի պիտի Քոչարյանը ասի, թե ինքը հետո ինչ է անելու։ Շատ կներեք, դուք ժողովրդին դեբիլի տեղ եք դրել, ոնց ինչի պիտի ասի։ Բա չասի ինքը ուր է առաջնորդում։ Այսինքն գնան հետևից Փաշինյանին հեռացնեն, հետո իրեն Մոսկվան ինչ ասեն, ինքը անի եւ ժողովրդին հաշիվ չտա, այսինքն դառնա Փաշինյան 2։ Մենք կասկած չունենք, որ ինքը դառնալու է Փաշինյան 2։ Ռոբերտ Քոչարյանը։ Իհարկե, մենք դրանում չենք կասկածում։ Գոնե ես դրանում չեմ կասկածում։ Այսինքն ինչի մասն ենք խոսում։ Այս բաները պիտի մի հատ հստակ նայենք, սթափվենք, հստակ նայենք քաղաքական ուժերը։ Եվ եւս մի բան, երբ ասում են հիասթափված ենք, բոլորը խաբեցին, փնտրեք էլի։ Անընդհատ փնտրեք չխափողներին, խափողին պատժեք, հեռացրեք։ Բերեք մեկին, դա էլ կխափի, դրան էլ հեռացրեք, մեխանիզմ դրեք։ Ձեր ժողովրդին է խոսքս վերաբերում, ժողովուրդ ջան, ձեր ուժը գիտակցեք, հասկացեք, որ դուք չպիտի ինքնաստրկացվեք առանձին ռեժիմների, որոնք ողորմելի ռեժիմներ են։ Հասկացեք, որ ձեզ որևէ մեկը չի կարող ոչ մի կայսրություն, ոչ մի գերտերություն, թեկուզ զորքեր ունենալով ձեր երկրի ներսում, չի կարող ձեզ ստրկացնել, եթե դուք հասկանաք, որ ուժը ձեր ձեռքում է, եթե դուք դուրս գաք պայքարի,
Եթե այդպես լիներ աշխարհում ոչ մի փոքր, ճնշված, գաղութացված ժողովուրդ չէր ըմբոստանա եւ չէր ազատագրվի մեծ խոշոր տերություններից։ Այդպես չի, հասկացեք դա, ձեզ ներշնչել են, որ ստրուկ լինելը միակ ընտրությունն է եւ չկա այլ ընտրանք։ Այդպես չի։ Այսօր ազգային ժողովրդարական բևեռը առաջարկում է միակ քաղաքական ուղի, միակ տարբերակը երկրից դուրս գալու, տալիս է հստակ ճանապարհային քարտեզ եւ ազգային գաղափարախոսություն եւ միակն է, որը 30 տարվա իրականացված քաղաքականությունից տարբեր քաղաքականություն է առաջարկում, տապալված, ոչնչացման բերած միասնական մեկ գծից 30 տարվա 91 թվականից հետո այլ գիծ է ասում եւ դրա համար այո ազգային ժողովրդարական բևեռը միակ ուժն է, որը եւ կշիռ ունի, եւ թափ է հավաքում, եւ ազգային է, եւ կարող է այս երկիրը փրկել։ Ցավոք սրտի միակն է, բայց փաստ է, որ միակն է։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, պարոն Մարտիրոսյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը, Արմդելի եթերում հարցազրույցներ, հաջողություն։